Այս մեր հողն է, ու պետք է այս հողը թեկուզ ատամներով, բայց պետք է պահենք։ Մեր տեսանյութի հերոսը Շարքային Գեորգի Մելքոնյանն է։ Ճանաչեցիք, իսկ եթե այսպես արկերի տարափի ներքո կրեյքեր համտեսող զինվորի տեսանյութը ժամերի ընթացքում տարածվեց ամբողջ համացանցով մեկ։ Մինչդեռ կատակային ժանրին նմանվող տեսանյութի հետնաբեմում իրական մարդ էր, պատերազմին բնորոշ կանոններով ու արհավիրքով։ Մենք սովոր ենք արդեն, մենք տեքվոնց, այդ նորմալ էր, որ մեր գլխի վերևով արկեր թռնում, այդ նորմալ էր, որ մեր այսենց կողքով բաներ փամփուշտեր անցնում։ Հրազենային վիրավորումից ապակինվող Գեորգին շեշտում է, անցած շաբաթների ընթացքում ինքը շատ բան է տեսել, զգացել ու ըմբռնել, նորով է գնահատել ու արժևորել մարտական ընկերությունն ու հայրենիքը ամեն գնով պաշտպանելու ժողովրդի համախմբվածությունը։ Դաժե վիրավորներ, որ լինում են, այն կողմը տղերքը դուխները չեն գցում, այն կողմը չեն մտածում, վայ հեսա մենք էլ կվիրավորվենք կամ բան։ Անկեղծ, երբ որ ինձ վիրավորելուց մի ժամ առաջ ես նստած հաց էի ուտում, ու կողքս ուրիշ վիրավոր կար, այնքան, չգիտեմ, թե այդ սառնասրտությունը, թե այդ ինչա, ամեն դեպքում ընդեղ մարդիկ ավելի սառնասիրտ են դառնում։ Եթե դու նույնիսկ իմանում ես, որ քո ընկերը մահացել է, իսկ ես ընդեղ շատ մոտիկ մարդկանց եմ կորցրել, դու պետք է շարունակես ապրել։ Ի դեպ, պատերազմի երկրորդ օրը, սեպտեմբերի 28-ին, հանդեսելով մոր խնդրանքը, իբրև կամավորական, ռազմաճակատ է մեկնել նաև Գեորգի ավակ եղբայրը, Գուրգենը։ Մի տղա ասեն տեղեր, նեղվեցի, ասեցի, ինչ կլինի, դու գոնե մի քիչ ուշ գնա, տեսնենք ինչ ա լինում։ Ասես, չէ, մամ, դու ես մեզ սովորացրել, որ պիտի հայրենիքը պաշտպանենք, տղեն պիտի տղա լինի, տղամարդ լինի, ոչ թե վախկոտ, այլ տղամարդ լինի, ու հենց ամսի 28-ին մեկնել ա։ Ինչ վերաբերում է հայտնի տեսանյութին, ապա Գեորգին չի թաքցնում զարմանքը, չէր էլ ակնկալում, որ ծնողին հասցեագրված տեսանյութը նման տարածում կգտնի համացանցում, ամեն դեպքում ուրախ է, որ իր ուղերձը ըմբռնելի դարձավ նաև հանրության լայն շրջանակին։ Ուզում եմ, որ բոլորը իմանան, որ սահմանում կանգնած տղերքը, իրանք մի վայրկյան անգամ չեն վախենում, իրանք շատ ուժեղ են, խիզախ, ու հենց այդ ուժն ու խիզախությունն է, որ, ու գիտեք ոնց, մեր համար շատ-շատ են աղոթում, շատ, ու հենց այդ աղոթքներն է, որ մեզ այսքան պահում է, այդ լավ խոսքերը, գիտեք ինձ ինչքան շատ են գրում, այդ լավ խոսքերը, այդ բարի մարդկանց, այդ բարի խոսքերը շատ ուժ են տալիս, ու նույնիսկ ընդեղ, երբ որ մենք զանգում էինք, կողքից են, որ հարևանները, մտերիմները, սենց մամայի հետ խոսելուց գոռում են, բարև, բարև, ու այդ շատ է հուսադրում է։ Հավատացեք, ամեն մեկը, որ այդ տուն խոսալուց սենց ուրախանա, հաստատ շատ ավելի լավ կլինի։ Պատերազմում, ինչպես պատերազմում, շեշտում է Գեորգին ու ասում, երբեք չի մոռանա հատկապես մարտական ընկերների կորուստը, այդքանով հանդերձ, թե ինքը, թե մյուս տղաները երբեք չեն դատարեցնելու հայրենիքի պաշտպանության համար մղվող պայքարը, լինի կյանքի, թե մահվան գնով, մինչև վերջ պաշտպանելու են հայրենի հողը։ Գիտեք, եթե մենք այդտենց հետ գնանք, անընդհատ հետ քաշվենք, մի օր էլ հասնելու ենք մեր տան դրանը, ու շատ լավ խոսք կա, ասում է, կոտումը սկսվում է սահմանից, ու եթե մենք չպահպանենք այդ սահմանը, չպաշտպանենք, ուրեմն մի օր էլ իրանք մեր տունը կվերցնեն, կսպանեն մեզ ու մեր երեխեքին, ու դրա համար մենք պետք է կանգում պաշտպանենք մեր սահմանը, ու չթողենք, որ ոչ մի թշնամի, տենց մեղ մարդ այդվեմ, ոչ մի թշնամի հանկարծ ներս անցնի մեր սահմանից։ Սա մեր հայ ժողովրդի կռիվն է, որ ուզում են հայ ազգը վերացնեն, ոչնչացնեն, բայց չի լինելու, հայը պինդ, հզոր ազգա եղել է, կա ու կմնա։ Ես հպարտ եմ, որ հայ եմ, ես հպարտ եմ, որ ունեմ երեք որդի, որոնք հայրենասեր են։ Չեմ ուզում ասեմ, բայց անգամ եթե կորցնեմ իմ երեխաներից մեկին, էլի հպարտ եմ, որ հայ եմ ու Աստծուն շնորհակալ եմ, ուրեմն այդպես է պետք, Աստված ոնց կամենում է, մենք պետք է բոլորս միախմբված լինենք, քան երբևէ, ոչ մեկ ոչ մեկին թող ոչ մի վատ բառ չասի,
ու միասնական մենք կհաղթենք, հաղթելու ենք։ Մոր հետ համամիտ է նաև Գյորգին, ասում է ապակին վելուն պես շտապելու է Արցախ, որտեղ այս րոպեին էլ կռիվ են տալիս Զինակից եղբայրները։ Դա է թելադրում գենը, դա են պահանջում խիղճն ու կորցած ընկերների հիշատակը։ Մենք պետք է մինչև վերջ գնանք, պետք է հաղթենք, ու մենք կհաղթենք։ Ես հավատում եմ, ամբողջ հոգով ու սրտով ես հավատում եմ, որ մենք հաղթելու ենք, որովհետև մեր ազգը շատ բաներ է տեսել, բայց այդ ամեն ինչը մեզ չի թուլացրել։ Մենք շարունակել ենք ապրելը, մենք շարունակել ենք կառուցել մերը և շարունակելու ենք անպայման։ Ներսես Իվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Լավ եք։